կամ Armen Ասրյանի հետ։ Պարոն Ասրյան, նախ նախաձեռնության մասին երբ է ստեղծվել եւ հիմնական նպատակները այսօրվա հավաքի որոնք են։ Տեսեք, մի քանի շաբաթ առաջ հենց որ կառավարության կողմից հնչեցվել է բնակարանային ապահովման ծրագրի նախագծի հիմունքների սկզբունքները, մեր մեջ շատ մեծ մտահոգություն է առաջացել։ Դա անընդունելի ծրագիր է մեր համար եւ ժողովրդի մեջ շատ մեծ դժգոհություն է առաջացել եւ Արցախի մի շարք հասարակական կազմակերպություններ իրենց մտահոգությունը հայտնելով ստեղծել ենք այդ նախաձեռնող խումբը, որը նպատակ է դրել համախմբել արցախցիներին եւ ընդհանրապես բոլորին, մեր հայրենակիցներին, ովքեր մտահոգված են Արցախում ճակատագրով այստեղ, համախմբել եւ փորձել մեր դժգոհությունը արտահայտել, բացի դրանից այդ նախաձեռնող խմբի կողմից ընդունելով այդին մարդկանց մտահոգությունները, առաջարկները, կազմել ենք մի ծրագիր առաջարկություններ բնակարանային այդ հարցերի վերաբերյալ, սոցիալական հարցերի վերաբերյալ, եւ այդ նախաձեռնությամբ հանդես ենք եկել, ուղարկել ենք այդ դիմումը կառավարությանը։ Ինչպեսի արձագանքներ են եղել։ Ինչա՞։ Արձագանքներ, ինչպեսի արձագանքներ եղան։ Ու բնականաբար ժողովուրդը միանշանակ կողմ է մեր այս նախաձեռնությանը, ուղղակի ծրված են ամբողջ Հայաստանով, այստեղ գալու, հավաքվելու խնդիրները շատ մեծ են, այնպես չի, որ Ազատության հրապարակում հավաքված ժողովուրդն է միայն մտահոգված, սա բազմակի անգամ շատ են մեր կողմնակիցները, համախոհները, եւ այսօր փորձելու ենք մեր ընդհանուր տեսակետը ներկայացնել, առաջարկները հնչեցնել եւ կրկին ընդհանուր հայտարարության տեսքով մեր մտահոգությունը ուղղել Հայաստանի կառավարությանը։ Հիմնական կետերը, որոնց անդրադարձել եք եւ ՊԱԿ-ի արմինեին ուղղված ձեր առաջարկություններ եւ այստեղ որոնք պետք է շեշտադրեք, որոնք են, հիմնական ի՞նչ կետեր կան։ Հիմնական կետերը ասեի մեր համայնքների պահպանման խնդիրն է։ Մենք բոլորս էլ մտադրված ենք, երազում ենք կրկին վերադառնալ Արցախ, սա շատ կարևոր է։ Հաջորդը բնակարանների այդ ծրագիրը, իրատեսական ծրագիր մշակելն է, որպեսզի ցակուցիվ չանեն, ուղարկեն այն սահմանամերձ գոտիներ, այսինքն մարդկանց ավելի ընդունելի ծրագիր մշակվի։ Երկրորդը ներկայացող այդ աջակցության ծրագրի շարունակությունն է, որ առանց դրա ժողովուրդը ավելի վատ վիճակում են հայտնվելու։ Բացի դրանից մենք մեր ընդհանուր առանցքում մեր Արցախի արցախցու պահպանման խնդիրն է, որ կարողանանք հետագայում, մենք չենք կարող ասել 6 ամիս հետո աշխարհակաղակական ինչ-որ փոփոխություններ տեղի կունենան, եւ մեր վերադարձը միշտ էլ ակտուալ ենք պահում։ Այ հիմնականում կոպիտ ասած այսքանն է, բայց մանրամասը ավելի հստակ կհնչեցվի եւ ելույթներում եւ ընդհանուր հայտարարության մեջ։ Շնորհակալ եմ։